Դժվարի փորձություն, ստիպած ամուսնություն, իսկ բարձանակը անսաման արսկություն, բայոտ ավադրություն և կարջ ուրախություն, նրանց միջև բարի անեմ երջանքություն, դե բարի գալուս, տուրած ապրուս, որտեղ իշը կապախուս, ով կամ ինչ է սա, մեր հետ ասա, ով է սա, ով է սա. Ya, փոքրիկ իշխանը ժամանեց. Լավ է եկա. Բայց ինձ Անուշիկը նոր ասել, որ կանչել եք. Այդ ձեր անձնականն է, ինձ չի հետաքրքրում. Ուստի. Ես հուսով եմ, որ հերս սխալվում ա քո աշխով. Ու քո բրդի տակ ոչ թե գառան դմակը, այլ նորմալ մտածող գլուխ. Իհարկե կորին Անուշովանիչը։ Դե այդ քո մտածող գլխին զոր տուր ու բացատրի, թե ինչի աշխատանքի չես ընդունվում։ Որովհետև իմ ընդունվելով չեն ընդունում։ Այ քեզ բան, ինձ էլ համալսարան չէին ընդունում, չընդունվեցի։ Ավելին ասեմ, կարմիր դիպլոմով եմ ավարտել։ Մարդու մտքին տեղ լինի։ Դե ձեզ երևի ինչ-որ մեկը օգնել ա, հավանաբար ձեր պապան։ Հետող Միսակն էլ քեզ օգնի, ես դեմ չեմ։ Հենց որ համարենք ես թեման փակված։ Է, գնա աշխատանքի ընդունվի, մանուկ։ Բայց ո՞նց։ Աստորեն պապան ճիշտ էր ասում, դմակը։ Իրականում սուրճի համը նրա բույրից եկող տպավորությունն է։ Դրա համար սուրճը պետք է խմել զգալով նրանում պարունակվող բույրերի փունջը, ոչ թե միանգամից կուլ տալ, ինչպես ջուրը։ Այդ տեսեք։ Հեման մի փոխի։ Անուշահան Կորյունիչ, ես չեմ կարող նման բաներ անել, ես չեմ կարող կեղծ փողեր տպել։ Ինչի՞ ես կարող, ուղեղդ չի հերիքում։ Հարցը ամենևին ստեղծագործ և մտավոր կարողությունները չեն, չկարողանալ ասելով նկատի ունեմ հարցի բարոյական կողմը։ Այդ ինչ ես խոսում, բարոյականությունն ինչ կապ ունի։ Ես ոքես չեմ ասում, Բենջամին Ֆրանկլինի նկարը փոխի Քիմ Քարդաշյանին է դիմ։ Եթե դու գիտնական ես, հոգևորական չես, ինչ կապ ունի բարոյականությունը։ Ու ձեր պայծառ ուղեղի պնդմամբ գիտության մարդու գործը կեղծ փողեր տպելն է։ Բայց ոչ, ես նման անօրինական գործեր չեմ անում։ Դու էլ չես կարող, տղա չի կարողանում աշխատանք չարի, ո՞նց ես թորներիդ կերակրելու։ Ես բաժակը ստանեմ ու գամ։ Միսակ, սպասի, բանեմ ասում։ Միսակ, Միսակ, կանգնի, բանեմ ասում։ Միսակ, միս։ Ողջույն։ Ամեն ինչ նորմալ է, պարոն Միսակ։ Ոչ, ձեր երբինի տնորենը փորձում է շեղել ինձ ազնիվ ճանապարից, օգտագործելով իմ մտքի հանճարը ոչ թե իշա ազգիս բարորության, այլի բազմացումն հանցագործության։ Միսա, թերևս ես օքսիդան։ Միսա, Ռիմա, Միսակը չտեսար ուր գնաց։ Օքսիդացավ։ Բա,
ինչ կա։ Ոչ մի բան։ Նայսինք։ Դեռ ինտերնետը կրկրելով ոչ մի հարմար գործ չկա։ Մանուկ, մենք ես կոստյում չենք առնում, որ հարմար լինի։ Մի բան ժամանակավոր գտի արա, մինչև տեսնենք ինչ ա լինում։ Կոնոս անջելի խնդրի չկա, էլի աշխատեմ, բայց ես ինչ անեմ, որ ոչ մի հայտարարության պահանջներին չեմ բավարարում։ Մանուկ, ես չգիտեմ դու ինչին ես բավարարում, ինչին չէ, բայց որ ինձ սկսել ես չբավարարել, այդ փաստ ա։ Նենց որ կամ իմ փեսան արագ աշխատանքը ճարում, կամ ես արագ աշխատող փեսա եմ ճարում։ Վերջին անգամ եմ ասում, մի ներմայացուի դուսարի շուտարա։ Մեր օրգանիզմի կառուցվածքային եւ ֆունկցիոնալ առանձնահատկությունները որոշակի ռեֆլեքսներ դուրս են թողել մեր ուղեղի վերահսկողությունից։ Ուստի, ուստի տուտ միշակ։ Ստեղ ինչ ես անում։ Քեզ եմ սպասում, Կոլյան։ Ես գիտեի, որ Միսակի ու Ռիմայի ուղեղի մասսայական ոչնչացման տեքստերից պաշտպանվելու համար դու ես սենյակն ես որպես գազապաստարան ընտրելու։ Պարզ է։ Դերես արա, ինձ համար էլ պարզ լինի։ Ինչը։ Հաշմա ինչը, Կարյուն, մեր գործերից ինչ կա, որ փուլում ենք գտնվում, ինչքան ժամանակ ես էլ քնելուց առաջ պետք է մտածեմ խորովածի ու տերամիսուի մասին։ Ես երկու օր ամեն ինչ պարզ կլինի, պապ, այն անան ամբողջ օրը այդ գործերով զբաղված, վերջին ճշտումները անենք, դիմումը ձևակերպենք ու դիմենք դատարան։ Դու լավ էլի, Կարյուն, ինչ դատարան, մենք մեր ձեռով պետք է գնայինք մեր ունեցվածքը հետ բերեինք, վսյո։ Պապ, դու գիտես, ես դատարանի վրա ուրիշ չէի դնի։ Հիմա կարող է դատավորը գալիս է, տրամադրությունը ընկած, կամ տանը կնոջ հետ կռվել է, Գալյասկի չլսել ինչ ենք ասում, վերցնելու է չագուճը խփի ու ասի, ով ինչ ունի, իրան է մնում, ու մեզ կմնա անցյալից վառ հուշեր ու պորտաբույս փեսա, որը ոչ աշխատանք են կարողանում ճարել, ոչ էլ փող ունի։ Շնորհակալություն, Ռիմա։ Ռիմա? Ես հիմա կգամ։ Մենակ նրա համար, որ Ռիման սենց հաճախ մեր տուն չգա, ես ամեն ինչ անելու եմ, որ դատը շահենք։ Տեսնենք։ Thank you.
Միսաջան, գնանք։ Ուր։ Քոքելքի բանը չի։ Գորյուն Անուշավանույց, ձեր հայր առաջարկում է ինձ, այսինքն ստիպում է ինձ ապօրինի գործունեություն ծավալել։ Ավելի կոնկրետ, առաջարկում է կեղծ դրամներ տպել։ Ով, ես, ես, հետիկ նա հառավոտից կողքերս ֆրֆրում դալալի պես, ասմա արի կեղծ դրամներ տպենք, ասմա նենց տպեմ սկի կենտրոնական բանկը տենց չի տպեմ, տես հի։ Երավ ես գնամ, քանի ես չի համոզել։ Գորյուն Անուշավանույց, գիտեմ, Միսակ, գիտեմ։ Ես լավ լուր ունեմ։ Խոսքը Մանուկի աշխատանքի մասին է։ Այսօր ես լսեցի, թե ինչպես էր Անուշավան Գորյունը չի ասում, որ… Որ Մանուկը աշխատանքը փնտրում։ Այո, և ես զանգարեցի քրոջս Փեսային, նա ասաց, որ պատրաստ է Մանուկին ընդունել աշխատանքի և կարող ես աշխատել հենց այսօրվանից։ Մանուկին տեսել եք։ Մանուկը գնաց նոր աշխատանքի։ Ուր։ Իրականում է հարաբերական ապալես։ Ինչ է պապի։ Այդ նոր աշխատանք ասված է։ Այսինքն չեմ ասկանում ինչ եք խոսում։ Իրականում ես մի ընկեր ունեմ, հոքր կրպակ ապացել, ծամոն, բամբակ, ես մաներ մուներ բաներ ավաճարում, չուտ։ Բայց հաշվապահությունը չի հասցնում Անի, դրա համար Մանուկին խնդրեցի, որ գրա մի քիչ օգնի խեղճին։ Այսինքն բոլորդ դրա մասին տեղեկ եք բացի ինձնից։ Չէ, ես հենց նոր իմացա դրա մասին։ Չուտ։ Միս փոփի Անուշիկի ռիմա, հա բալես, բոլորս գիտեք բազի քեզնից, հիմա որ գատում կաշին քերթի։ Լավ, իսկ ընկերդ հեռախոս ունի, միաց զանգենք իրեն, որովհետև զանգում եմ Մանուկին, բայց հեռախոսը անջատած է։ Հավա ոչ չունի, իմա ով հեռախոս չունի, ուղղակի գետանցում մի տակա, էլ է այդ կրպակը բացել, դրա համար անհասանելի են։ Պապիկ, բայց անցում մի տակ ռադիո ծածկույթ կա։ Լուրջ ես ասում, ուրեմն այդ միամիտները չգիտեն դրա մասին։ Ինչ եք խոսում։ Բալես, որ ասում եմ ընկերոջս հետա, ուրեմն ընկերոջս հետա էլի, գետնանցում են, դրա համար անհասանելի է, չես հավատում պապին։ Միսակ, ես էլ կեզ էի մանգալիս։ Անուշավան Գորյունովիչ, իմ ոչը չի կարող այո դառնալ, և ոչ էլ հակառակը։ Այ մարդ, միատ լսի մինչև վերջ ինչ եմ ասում, նորը մբոստացի։ Ռիման կեզ եմ անգալիս, խոհանոցումա, հելը գնատես ինչ մոմենտավոր։
Բալա ջան։ Ես ժողովուրդը ուրա։ Մեզից է լավ ժողովուրդ, ոչ փողուրեք, ոչ աշխատանք։ Ես նկատի ունեմ Միսակին ու Ռիմային։ Գնացել են։ Միսակի ու Ռիմայի մասին կարող ես չմտածել։ Իրանց ձենը հələ երկար ժամանակ դուրս չի գա։ Միսակ, Ռիմա, Միսակ, Ռիմա, Միսակ. Ես ինչ ա վիճակըդ։ Նախ պարզվեց, որ էդի ռեստորան չէ, այլ ինչ-որ մի հատ մանկական սրճարան։ Ու պարզվեց, որ ես էդ մանկական սրճարան պիտի Մաշա աշխատեմ։ Բան ինչև ես ժամը ինչ էիր անում, աչքս կպա ինչև եկար։ Դնդեղ ինչ-որ մի հատ երեխայի ծնունդեր, էդ երեխու հարբած քավորն ու ախրանիկը ուզեցին, որ ես իրանց հետ գիշերեմ։ Այսինքն երկար մնամ։ Ինչ ես ես վիճակով եկել տուն։ Շորերս կողացել եմ։ Բայց պայմեցիր զանգեր Սակոյին շոր բերեր քեզ։ Հերա խոսասել։ Դե գնա շուտ փոխվի, քանի Անուշիկը քեզ սենց չի տեսել։ Շուտ արա։ Պապա։ Բալես, ես դու քնարշ ես։ Չէ։ Դուրը բաց էր մնացել, բոմժա մտել տուն, փողը հավաքում, ծիծաղելի բաներ անում, ինքան եմ ծիծաղել, հլարա։ Ոնց անում։ Էժանի։ Հա։ Իսկ Մանուկը դեռ չի եկել։ Դե գնա, փողը տվեցի, արդեն գնա։ Գնա, ավայ։ Գնա այդ տղա, այ աղջի։ Կանի կզրակեմ, կանի, կանի, չոքի, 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 ով ես բարա։ Պապի, չացուր զենքը, ինչ ես անում։ Կորյուն ես գողա։ Ես պետի պարզեմ ով այս, հանի գնու խետլ է։ Բաբժան ես գող չի ես, բոմժա, ես էլ իրան գումար եմ տվել, հիմա գնում էր արդեն։ Այ մի ամիտ ես ժամին ինչ բոմժ, ես իմ աշկերով պատո անիցս տեսա, որ ես պատի վրայով ուրզում էր մտնել մեր տուն, եսի գողա։ Բաբժան գող չի։ Կորյուն մի խառնվի, կամ դու ես գլուխը տանում, կամ ես եմ գլուխը ծավրում։ Բաբժան։ Ինչ է պապա պապա ես մտցիր այն յակուարը։ Մի կրակ, մի կրակի, մի։ Կրակ եցիր, բա որ մերնի։ Հելը մինչև եսօր աղու բիբարից մարդ չի մերել։ Բալես դու գնա պարկի, ես գնամ տեսնեմ այդ խեղճ մարդուն ինչ եմ անում։
Բարես քեզ հրանից դնեմ, հետ ուրամսի։ Մանուկ ջան, ապրես, ընկերս էսօր զանգեց, շնորհակալություն հայտնեց, ամեն ինչ կարգավորել ես, ուղղակի այդ տանտեր մարշրուտնին, որտեղից ծլեց, եկավ գիշերով խփեց հետևի Խնդրեմ. Ման, ուզում ես օգնեմ, նստես, որ կարողանաս նորմալ հաց ուտել։ Չէ, ես հենց զանուշ ոտքի վրա։ Այ քառանամ ես։ Լավ, դե ես պետքա դուրս գամ։ Քեզ լավ, նայ միջով գամ։ Ես հալատը վերցու ուտելով գնա, բալես։ Լավ, ջայել, հլա ասատես նե մերեք ինչ կան փոխտվեցին։ 15,000 Մալադես, լավ ա, բավր այդ փողը։ Ստեղ ա։ Դե տուղ։ Բժշկի ու դեղերի վրա գնաց այդ փողը։ Ոստ է։ Ուրեմն ես երեկ ամբողջ օրը Հանուշիկիս մոտ կապիկություն անեմ, ու դու ինձ փող չտաս։ Մանուկ ջան, ստեղ սպասի ես գալիս եմ։ Ոխ, կեղտ պիցա է։ Շվարի փորձություն, ստիպած ամուսնություն, իսկ վարձանակն է անսամանալսկություն։ Բոյով դավադրություն և կարճ ուրախություն, նրանց միջև բարի անեմ երջանքություն։ Դե բարի գալուս, ուրախ ապրուս, որտեղ ինչը կա փախուս։ Ով կամ ինչ է սա, մեր հետ ասա, ով է սա, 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 ով է սա,